Սովորություն չունի, իրեն ասում եք, գիտես, դու կարող ես գալ ուղղակի մեր ընկերների մեջ, մեր լավ միջավայրում լինել, բայց դու կամաց կերկես, կամ որպես ազատ ու կնդիր կարող ես գալ, որը մեկի մուտքը չի արգելում, բոլորը կարող են գալ։ Ինչ նաձ ավելի դուր գալիս երկել, թե մասնակցել ընկերանի դասերին։ Մեզ ավելի շատ դուր է գալիս ընկերանին, դրա համար եկել ենք երգչախում և այդ ժողովրդական երգերն ավելի շատ դուր եկել։ Փորձում ենք ընկերանին օգնել և երգչախում ստեղծել, ուսենք, որ տղաներն ինքս մեզ կմիանան ընթացքը։ Դե, ես օրինակ եկել եմ հենց կոնկրետ ընկերանի համար, դուր եկամ ինձ մթնոլորտը, ու հույս ունենամ ավելի շատ մարդիկ էլի կգան երգչախմբի։ Oh.
կշտեր չի, բայց լա։ Հա, ուղիղ դերից կարտեն ձուլվում են։ Կազմված երկչախումբին հետ զրուցելու համար ու ասացին, որ նրանց համերգը կլինի հիքշապտի օրը։ Ուզեք մասնակցել այն պայման։ Մի հարցերի մենակ մեկին կինելու։ Բանը, ես համարի եմ ուշակից, հիշում ես ոնց է ես ասել, դու ասի մեզ… Կոմիտասը բախը, ես իմի չը։ Բանը, հետ ոնց ասել է, որ եթե երբեք ունենալու համերգ, ես ասել, վաղը չեմ ուսարի, համարի ճիշտ տարես ասեցի։ Բայց փետրվարի 29-ը շատ հեռու է։ Ստեցություն։